Catarori. Արդեն 33 տարի է Կիպրոսը մասնակցում է Եվրատեսիլ երկի մրցույթին, միշտ ներկայանալով յուրովի և հետաքրքիր։ Կիպրոսի 34-րդ ներկայացուցիչը Հովիկ Դեմիրճյանն է։ Անուն ազգանունն արդեն իսկ հուշում է ազգության մասին։ 27-ամյա Հովիկը ծնվել է Նիկոսիայում, հայերի ընտանիքում։ Դեռ մանկուց երաժշտությամբ տարված Հովիկը մի օր որոշեց մոռանալ մարքեթինգի բաժնում ստացած ուսումն ու լրջորեն զբաղվել երգով։ Առաջին հաղթանակը սպասեցնել չտվեց։ Լարնակայում տեղի ունեցած հեղինակավոր երգի մրցույթում նա զբաղեցրեց երկրորդ հորիզոնականը։ Դրանից հետո հաջորդեցին մեկը մյուսից հիթային երգեր, սինգլներ, համերգներ։ 2009 թվականին Հովիկը մասնակցեց հունական X-ֆակտորին։ Նրա տասնյակից ավելի ելույթներն այդ մրցույթում միշտ տպավորիչ էին և տարբերվող։ Մրցութային օրերից մեկում նա կատարեց մեր մյուս հայրենակցի Արա Դինգջյանի հայկական մոտիվներով երգերից մեկը։ 8-ը եւ նա մրցույթում զբաղեցրեց 7-րդ հորիզոնականը, սակայն վերջնականապես գերեց Հունաստանի եւ Կիպրոսի երկրպագուների սրտերը։ Այսօր Հովիկ Դեմիրճյանը Կիպրոսի ամենասիրված երգիչներից մեկն է։ Հենց այդ սերն էլ օգնեց, որ նա դառնա Եվրատեսիլ 2017-ի Կիպրոսի ներկայացուցիչը։ I've been alone all day long, searching for a meaning in what we had that's gone. Before we even said there's something wrong, I've been alone all night long, searching for an answer to why your heart's made of stone. Were you just pretending to be warm? Why is everyone just a stone in a river, drifting by like a blind believer? Why is everyone just a stone in a river, drifting by like a blind? Clap your hands, everybody. I say you are, you are, you are.
ծիրունաչկե, ծիրունաչկե, ծեր ամեց ես ծածկե, Հայաստան հովիկ, ինչպես ես? Շատ լավ եմ։ Առաջին անգամ ես, եթե չեմ սխալում, ինչ տպավորություններ ունես? Շատ աղվոր է, շատ սիրած եմ Հայաստանը, շատ ուրախ եմ, որ ինձ յարիցը դրվեցավ, որ հայրենիքս կամ, ինձ համար մեծ երազանքի ասիգա, և շնորհակալ եմ։ Մենք էլ անչափ ուրախ ենք, որ դու այսօր այստեղ ես և մեր ուրախին։ Շատ լավ, իսկ մի փոքր կպատմես քո արմատներից, ընտանիքից։ Իմ մայրս հայրս Կիբրահայ է, ես Կիբրոս ծնված մեծացած եմ, հայկական դպրոց եմ կացած եմ, հայերեն երգեր սովորած եմ Բզդիկ Եղազադենես։ Ամենասիրած երգը ո՞րն է։ Շատ երգեր կսիրեմ, բայց կարծեմ այս երգը, որ այս քշեր երգեցի հայ աչքերը, ինձ միշտ կտպնա ամեն անգամ։ Հենց այս աչքերն ենք մենք տեսնելու Եվրատեսիլի ընթացքում, ոչ միայն Հայաստանի ելույթի ժամանակ, այլ նաև Կիպրոսի։ Հովիկ ջան, ես կարծում եմ, որ մենք ամբողջ հայությամբ մենք կարծում կլինենք քո կողքին և անիմաստ է այս պահին հորդորել, քանզի պարզապես տեսնելով հայկական անուն, ազգանուն, մենք պարզապես քվեարկելու ենք։ Շատ շնորհակալ եմ։ Մենք ենք շատ շնորհակալ, ինձ նաև հետաքրքրում է մեր հայ մասնակիցներից, որ երգերն ես հիշել, որ երգիչներին ես հիշել Եվրատեսիլյան։ Իպր հայ ամեն դարի շատ հպարդ եմ, որ մեր Հայաստանին երկիչներուն հետ, որովհետև ամեն դարի շատ լավ երկեր կգրգեն, պայց անշուշտ գարգմը երկեր շատ ավելի գսրեմ այնցալ դարի վետան խենտանալիք էր, կել է կել են շատ ամեն ասիրած երկերս մեկ հատն է, պայց գարձեմ ամեն դարի շատ լավ է և վստայամ այս տարի ալ ոև մեկ մասնակիցը հաղթե շատ լավ վիդին էր գայացին Հայաստանը, որդև երկուքն ալ շատ դաղանդավոր աղջիքներ են և երկչույներ են։ Շատ լավ, ես վստահ եմ, որ մենք չենք դիտի միմյանց իբրև մրցակիցներ, այլ պարզապես ինչպես քույր և եղբայր, մենք կգնանք Եվրատեսիլ և անպայման կգրավենք բարձր հորիզոնականներ, Կիպրոսը և Հայաստանը։ Շնորհակալություն։